Լոռու մարզի Հովնանաձոր համայնքում խնդիրները շատ են։ Գյուղում չկա դպրոց, նախակրթարան, մշակույթի տուն։ Երեխաները հաճախում են հարևան համայնքի դպրոց։ Ճանապարհներն անբարեկարգ են, համայնքը գազաֆիկացված չէ։ Կա խմելու ջրի խնդիր, ոռոգման ցանցի խնդիր եւս։ Համայնքում չկան տարրական պայմաններ բարեկեցիկ կյանքով ապրելու համար։ Հովնանաձորում 100 բնակիչ եւ 25 տնտեսություն կա։ Համայնքի ղեկավարը նշեց, որ խնդիրների լուծումը համայնքի բյուջեով հնարավոր չէ, ֆինանսական միջոցների սղության պատճառով։ Կենտրոն չունե, որ մեկն ասեմ, լրի պրոբլեմա, մինչև արսը ոչ ունտանել չի շինել։ Անի Հարությունյան, Մոլորակ։